Ինչ կստացվի, եթե դպրոցական դասագրքի բարդ թեորեմները փոխարինենք իրական քվանտային սարքավորումներով։ Վանաձորի Էվրիկա դպրոցի 9-րդ դասարանցիները ոչ միայն տեսան, այլև իրենց ձեռքերով շոշափեցին լույսի գիտությունը ռուս-հայկական համալսարանում։ Մայիսի 16-ին աշխարհը նշում է լույսի միջազգային օրը, ինչը ռուս-հայկական համալսարանի ընդհանուր ֆիզիկայի և քվանտային նանոկառուցվածքների ամբիոնի համար արդեն ավանդական, բայց ամեն տարի նորովի բացահայտվող տոն է։ Այս տարի ամբիոնի դռները բացվել էին հենց վանաձորցի հյուրերի առաջ։ Նախ աշակերտներն իրենք հանդես եկան զեկույցներով, պատմելով ամենատարօրինակ լուսային երևույթների մասին, իսկ հետո սկսվեց ամենաթեժ հատվածը։ Բաժանվելով թիմերի, պատանի գիտնականները մուտք գործեցին քվանտային նանոֆոտոնիկայի լաբորատորիա։ Օգտագործելով ժամանակակից գիտական սարքավորումները, նրանք ինքնուրույն գիտափորձեր արեցին, տեսական ֆիզիկան վերածելով իրական տեսարանի։ Գիտական այս տոնի հետևում կանգնած էին ոչ միայն ամբիոնի աշխատակիցները, այլև համալսարանի ակտիվ ուսանողները։ Միջոցառման համակազմակերպիչներն էին ռուս-հայկական համալսարանում գործող հեղինակավոր միջազգային ուսանողական գիտական ընկերությունները՝ Օպտիկա, SPI և EPC։ Օրվա ավարտին Էվրիկայի սաները հեռացան ոչ միայն տպավորություններով ու հարստացած գիտելիքներով, այլև համալսարանի ու ուսանողական գիտական միավորումների հատուկ նվերներով։ Ռուս-հայկական համալսարանում վստահ են, հնարավոր է, որ հենց այսօր լաբորատորիայում առաջին փորձերն արած աշակերտներից մի քանիսը տարիներ անց վերադառնան այստեղ արդեն որպես նորարար գիտնականներ։